Բարի օր, եթերում Civilnet-ն է, այսօր տաղավարում ես հյուրընկալել եմ Հակոբ Չոլաքյանին։ Հակոբ Չոլաքյանը Սփյուռքում եւ Հայաստանում հայտնի անձնավորություն է, ազգագրագետ, ուսուցիչ, բազմաթիվ գրքերի հեղինակ, բայց իմ համար ես ավելացնում եմ այս տիտղոսներից եւս մեկը, նա քեսապցի է եւ մի քանի օր առաջ սիրիական բանակը հսկողություն է հաստատել կրկին քեսաբի վրա եւ այսօր Հակոբ Չոլաքյանը իմ հյուրն է, բարև ձեզ պարոն Չոլաքյան, ես գիտեմ, որ դուք այդ քեսաբի շրջանի Գարադուրան գյուղից եք, ինչ տեղեկություն ունեք, ես գիտեմ, որ դուք գրադարան ունեք, գրքեր ունեք, ծառեր եք ունեք, ինչ առաջի լուրը, որ ստացաք, որ ազատագրված է այլևս նորից, ինչ վիճակում են ձեր գրքերը, ձեր տունը։ Փաստորեն բոլոր քեսապցիներն նույնն են ինձ համար, ինչպես իմ դունը, այդպես նաև յուրաքանչյուր քեսապցիի դունը։ Խոսքընթիրը դունը չէ, խնդիրը ամբողջ քեսապցիներն են, որը 3 ամիս է վեր լաթակյա են մեծամասնությամբ եւ ագնտետ կսպասեին այդ երջանիկ բահուն, վերադարձի բահուն։ Գահավադային, որ կերակույն ուժը իրեն ճակատագիրը որոշելու գործին մեջ սյուրիական բանակն է, որուն այրունը թափեցավ քեսաբի հողին վրա, որուն համար մենք խորապես ցավեցանք ու լացինք երբեմն, եւ հավասիկ իբադիվ այդ բանակին ազատագրվեցավ սյուրիական երկրի այդ գեղեցիկ բադարիգը, որուն վրա տարեր ի վեր գաբրի հայ ժողովրդի մեկ հատվածը քեսապցի։ Հետևաբար որքան որ իմացա, որքան որ գրծագավիլ հերացայնով, ես մեծ ուրախությամբ ընդունեցի այն լուրերը, որ իմ հայրենագիցներեն ոմանք վերադարձած են իրենց դունին, դեղին, անշուշտ է գորուսներ պիտի լայն նյութական կետնի վրա, ադիգա անխուսափելի է, բայց կոնե այդ ցավով ժողովուրդը հիմա երջանկությամբ կվերադառնա իր տունը։ Պարոն Չոլաքյան, դուք բազմաթիվ գրքերի հեղինակ եք, որոնցից մեկը հիմա մեր սեղանին է դրված Անտիոքի մերձակա Ռուճի հովտի հայերը, բայց ես գիտեմ, որ տպագրության է գնացել եւ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք կարդալ ձեր գրքերից թերևս ամենից զգայացունցը հավանաբար, թե ինչպես եք դուք նկարագրում այն 3 օրերը, երբ դուք թողնում էիք ձեր ծննդավայրը, երբ որ հակակառավարական ուժերը փաստորեն գրավում էին քեսաբն ու շրջակա գյուղեր, ինչ կարող եք ասել այդ գրքի մասին։ Այդ 3 օրերը ապրեցա ես որպես քեսաբցի, առաջին 2 օրերը ես քեսաբ էի, միայն գիրագի օր անցուցի լաթակյա իմ հայրենագիցներուս հետ, անոնք բոլորն ալաբաստաներ էին լաթակյո Սուրբ Աստվածածին եկեղեցու շրջապագին մեջ։ Բոլորիս համար ցավ էր, որ քեսաբը այդքան արագ ընդամենը կես ժամվա մեջ հայաթափվեցավ։ 21 մարտ առավոտյան 6-ի ադենները։ Ատկի ավելի մեծ ցավ չէր գրնարըլալ, ես որպես քեսապցի եւ ցավին հետ նաեւ ամոթի զգացում ունեի, ամոթի զգացումը, որ ես, ինչպես իմ հայրենագիցներեն շատերը չգրցանք պահպանել, չգրցանք մասնակցել, որքան որ պետք է պահպանելու մեր հայրենի տունը, տեղը, բադիվը, պատմությունը։ Եվ ագանադես եղանք սյուրիական բանակի հերոսական դիմադրության, ագանադես եղանք շատ զինվորներու նահատակության, վիրավորներուն, որոնք հիմա խոր հարկանքով կհիշեմ։ Ագանադես եղա այն երդասարտերուն, որոնք բադեբատ կզարնվեին, ատգացութենեն բամը փրկելու եւ արժանապատվությամբ դուրս գալու համար այս փորձութենեն, բայց ես խոր փորձառությունը ունեցա այդ 3 օրերու ընթացքին, որ մենք շատ անգամ վտանգը կընդունենք շատ անհոգ կերպով, վտանգեն հետո կանդրադառնանք, թե ինչ մեծ կորուստներ ունեցանք
Քեսաբի աղետը մարտ 21-ին 23 անագնգալ գերբով չեղա։ 3 տարի է այդ սպառնալիքը գար Քեսաբի վրա։ Ինչպես Սյուրիո մեջ ամեն դեղ բարձ է այս բարակային Սյուրիո արաբ ժողովուրդներ մեծակույն գորուստներ գրողը։ Բայց Քեսաբցին որպես փոքրիկ մեկ հատված այդ մեծ հավաքականության Քեսաբի մեջ այդ առաջին մեծ ցնցումը ապրեցավ եւ դակավին կշարունակվի այդ ցնցումը Հալեբի բարակային։ Մեր քաոտներու մայր Հալեբը ահավասիկ այս օրերուն դակավին գտնվի այդ մեծ վտանգին, այդ սպառնալիքին տակ լրիվ բնաչնչվելու եւ մենք այնքան անջար ու անգար գերևիկ եւ ադոր համար ցավալ գսկանք, ամոթալ գսկանք։ Ես անցնաբես հիմա գարձես կամշնամ խոսելու հալեբցի իմ բարեկամներուս հետ, որովհետև սերիկ չունի։ Եվ յուրաքանչյուր խոսք որ գել է մեր պերանեն, մեր անջարությունը, մեր անգարությունը գարտա այդ է։ Մաղթեմ որ ամեն ինչ բարվոք կվերջանա։ Կրքին մեջ ես իմ ագանադեսի վկայությունները դվերեմ, ոչ միայն իմ ապրումները, այլ ինձ հետ քալող իմ հայրենագիցներուս։ Անոնց հիաստափությունը, անոնց ցավը, անոնց հիշողությունները կապված իրենց հայրենի հողին, պատմության եւ այն բոլոր արժեքներում, որ այդ ժողովուրդը ստեղծել է տարերե վեր այդ հայրենի հողին վրա, որը հավասիկ այդ գեշանվա մեջ արդեն ցերկե գերթար եւ կարծես թե վերադարձը անհնար գտվեր։ Պարոն Չոլակյան, հիմա բարեբախտաբար կրկին Քեսապը անցել է սուրիական բանակի վերահսկողության տակ, վստահ ենք, որ Քեսապահայության մեծագույն մասը վերադառնալու է, բայց սպառնալիքը կրկին կա, որտեղ սուրիական պատերազմը մի պատերազմ է, երբ որ չկան գրված կանոններ, չգրված կանոններ ավելի ճիշտ, սա մի սարսափելի պատերազմ է եւ որևէ երաշխիք չկա, որ այն ինչ կատարվում է Սիրիայի տարբեր մասերում կարող է նորից կրկնվել, ասենք Քեսապում։ Այ ինչ պետք է անել հիմա։ Ես կմաղթեմ, որ մեր ժողովուրդը, քեսապցիները շուտապույտ կերպով վերադառնան իրենց տունին դեղին, որովհետեւ կյանքը բնականon հունի մեջ մտնե այդ պատերազմական իրադրության մեջ, կոնե իրենց տունին մեջ, իրենց գալվածներուն մեջ։ Բայց գիտեմ, որ սպառնալիքները չեն վերջացած։ Գիտեմ, որ հիմա քեսապցիներուն գործը շատ ավելի դժվար է, որովհետև իրենց տուները թալանված են մեծ մասով, բարդեզները լքված են ահավասիկ 3 ամիս է վեր, խնամք չունին, հետևաբար եկամուտի ապրուստի դժվարություններ կան։ Ամենեն առաջ քեսապցիներու վերականգնումի աշխատանքին անհրաժեշտությունը ես կսկամ։ Եվ գավադամ, որ միայն քեսապցիները, հողի վրա ապրող քեսապցիները ադի առանցին անելու անգարող են։ Գավադամ, որ քեսապցիներու մեծ սփյուռքը զորավիկ է երեք հայրենագիցներուն այդ կետի վրա։ Իսկ մնացյալը, ես գավադամ մեր երկրի ուժին, Սյուրիո ուժին եւ գտեսնենք, բոլորս արդեն հավատացած ենք, որ այստեղ Սյուրիական պետություններ, որ վտանգված էր ամենեն առաջ, եւ կոնե վերջին 2 տարիներու դեպքերը ցույց տվին, որ ընդդիմադիր եւ գարավարություն հարթմը չէ ասիկա։ Հետևաբար ամբողջ սյուրիական ժողովրդին հետ, Սյուրիո պետության հետ մեր ժողովուրդն ալ բարդավոր է դիմակրավել, ինչ որ գա իր արչեւ հարաճիգա օրերուն։ Ադորամար պետք է զորակցի, պետք է աշխատի եւ արթուն մնա։ Պարոն Չոլակյան, շատ խոսվեց Քեսապի մասին, երբ որ ընկավ Քեսապը, եւ այստեղ շատ լրագրողներ, քաղաքական գործիչներ, սովորական հայեր ասում էին, դե լավ, էլի ինչ է այդքան մի Քեսապի համար այդ ինչ է այդքան աղմուկ բարձրացրել, երբ որ ամբողջ Հալեբն է ավերվում, հալեպահայությունն է կոտորվում, մենք այսօր դժբախտաբար 50-ից ավելի արդեն զոհ ունենք Հալեպում, Դամասկոսում իրավիճակը վատ է։ Մի խոսքով, ինչու ենք այդքան շատ ուշադրություն դարձնում Քեսապին։ Ես որպես լրագրող գիտեմ ինչու ենք ուշադրություն դարձնում։ Դուք ինչպես կբացատրեք, ինչու է կարևոր Քեսապը հայկական աշխարհի համար։
բազմաթիվ առանձնահատկություններ ունի Քեսաբը, բայց սկիզբեն ասեմ, որ Քեսաբը 3 տարիներու ընթացքին ամեն օր վտանգի տակ կապրեր։ Մի քանի անգամ Դուզաղաչ գյուղը դեղահանվեցավ, եւ մարդիկ ստիպված լքեցին իրենց տունն ու դեղը, բայց եւ մամուլը եւ Արար աշխարհ լուր անցավ։ Ինչպես որ բադահեցավ Հալեբի բարակայ։ Որ շատ ավելի մեծ ցանկված մը գաբրի մեր ժողովուրդեն եւ որուն գավված է Քեսաբը եւ եկեղեցական տահամանքային եւ բազմաթիվ ուրիշ գաբերով։ Քեսաբը բոլոր սիրիահայության համար սիրելի ամարանոց էր։ Քեսաբը այն բդգդոր մա հողներ որ մարդիկ կուկային հայեցիություն փնտրելու թերևս հիշելու իրենց նախկին հայրենիքը, որուն գարոդը սերունդե սարունդ անցած էր սիրիահայերուն։ Հալեբցի հայը գուկար Քեսաբ Սասունը տեսնելու, Անտաբի հիշելու, շատ ձերեր գային հալեբցիներ, որոնք գուկային գդորմը հող կնելու Քեսաբ, որպես ապրին իրենց ճիշտ այնպես ինչպես ապրել են իրենց հայրերը հայրենիքի մեջ։ Այսինքն Քեսաբը բոլոր հայության համար գիշեցներ փոքրիկ հայրենիքը իրենց համար այդ դպավորությունը գցիկեր, որովհետև իսկապես Քեսաբը թերևս իսպիրքի մեջ միակ անվայրն էր, որ իր ասկակրությամբ, իր շեփական թիմակիցով, գավառական իր բոլոր յուրահատկություններով ասկակրական ուրույն եւ ինքնադիպ շրջանակ մնե եւ իր բարբարով եւ իր երկու բարով եւ սովորություններով եւ խոհանոցներով ամենեն առաջ երևի այդ էր որ այդքան մեծ աղմուկ բարձրացավ Քեսաբի բարակային եւ երկրորդ այդ աղմուկին մեջ գլխավոր դերակատարություն ուներ թուրքիո դերակատարությունը այո ինձ համար Քեսաբի բարական եւ առհասարակ դերատ վտանգը չանցած հյուսիսային Սիրիո բոլոր հայության բարական նույնն է շարունակվող ցեղասպանությունը 1915-ին ինչ որ եղավ ամբողջ Պովանտակ արևմտա Հայաստանի բարակային բادرազմական այդ մեծ թողուփողին մեջ գտնվեցավ 1922-ին երբ վերաբրողները հազարավոր հայեր անաբատներեն վերադարձան Գիրիգիա այդ հողին վրա վերաբրելու երազով եւ ջիկով եւ հավասիկ ֆրանսական իշխանության հետ այդ քաղաքական ձեռքերուն դակ թե ինչպես դասավորվեցավ ադիգակը վերապերի պատմիչներուն, պատմապաններուն վերլուծել, գադարվեցավ երկրորդ բնաչնչումը, Գիրիգիո բարբումը, չբավականացավ Թուրքիան։ Այդ քաղաքականները այս անգամ եկան ու լեցվեցան Ալեքսանդրետի սանջակին մեջ։ Դուք գիտեք, որ ֆրանսական մանթատի ժամանակ Սյուրիակը պաշտվեր քանի մը շրջանակներու եւ ամենահայոհաց շրջանը գմնար Սկանդերունը, այսինքն Ալեքսանդրետի շրջանը, ուր գար դեղապնիկ հայությունը, որուն շրջանակներն էին Բեյլանը, Դաշնյակը հայկական գյուղերով, Մուսալերը, դարձյալ 7-8 մեծ գյուղերով, Քեսաբը եւ Դագավին ավելի արևելյան շրջաններու մեջ դաշտի արևելքը գտնվող դեղապնիկ հայերը Ահավասիկ Գիրիգիո երկրորդ քաղաքականութենեն հետո բազմաթիվ հայեր եկան հաստատվեցան Սկանդերոնը հայկական քաղաքի դպավորություն գտու եւ ֆրանսական իշխանության այդ 30-ական թվականներու գեսերեն հետ Թուրքիո հետ ունեցած իր հարաբերություններուն զոհը դարձավ պատմիչները այդ պատմապանները այդ մասին կվկայեն որ Ֆրանսան ձախեց Սկանդերուն Եվ հայերն էին դիմադրողների մեջ։ Եվ հայերը 36 թվականներեն իրենց քրիստոնյա արաբ եղբայրներուն, ալավիներուն հետ հարադեպ ցույցերու մասնակցեցան լա Սկանդերան, լա Անդիոքի մեջ, որբեսի երբեք Ալեքսանդրետը սյուրիական երկրեն դուրս չտրվի։ Եվ եղավ, ինչ որ եղավ։ Քեսաբն ալ մտավ այդ թրքական բեդության մեջ շուրջ 9 ամիս Բայց քեսաբցիներեն շատեր դիմեցին զենքի։ Դուրսը արդակին աշխարհի մեջ եղան քաղաքական որոշ շփումներ։
ֆրանսացի մեծ հայասերներ այցելեցին Քեսապ, ինչպես Կոթերոն, գրող նշանավոր Փոլ Վիյուն, Փարիզի մեջ գտնվող մեր մտավորականներ են շատերը, ինչպես Արշակ Չոբանյանը, Գիլիգո Գաթողիկոսությունը, ամեն չի կրին, որպեսի փրկվի կոնե Քեսապը։ Դուք գիտեք 1915-ին Բուրմը մուսալերցիներ զենքերով ելաններ, ամենանախնական զենքերով, եւ մեր պատմության մեծակույն ամենեն գեղեցիկ հերոսական էջը գրեցին։ Այո։ Բայց նույնը չպատահեցավ 1939-ին։ Թուրքական իշխանությունները չընդունելու բادرվագով լքեցին եւ բելանցիները, եւ մուսալերցիները իրենց տարավոր հողերը եւ եկան թափեցան Սյուրիա եւ Լիբանան։ Բարեբախտաբար Քեսապի ճակատագիրը փոխվեցավ այն գարկադրությամբ, որ սահմանը փոխվի եւ միայն Քեսապի բնակավայրերը գաբվին Լաթակիո նահանգին, բայց քեսապցիներու գալվածներուն մեծ մասը մնաց սահմանին մյուս կողմը։ Թուրքական իշխանությունները 30-40-ական թվականներուն անդադար դիմում եւ բանջ կներկայացնեին ֆրանսական իշխանություններուն, թե հայերու վերապնակեցումը իր սահմանին վրա իրեն համար անախորժ բան է։ Բայց ահավասիկ հայեր կհաստատվեին Կամիշլիի մեջ, Ռասուլայինի մեջ, Թելաբիադի մեջ, Հալեբի մեջ, Քեսապն ալ խլվեցավ Սկանդարանուն եւ հիմա այս վերջին դեպքերում այս երկու տարվա ընթացքին բարբվեցան այս բնակավայրերը մեծ մասով, արդեն գոյություն չունի պատմական կնեյքյուղը, գոյություն չունի Յակուբիեն, Ղնեմիեն եւ Քեսապն ալ 21-ին մինչեւ 23 մարտ ենթարկվեցավ նույն ճակատագրին, բայց հավասիկ հիմա արիթմը եւս մեր ժողովրդին կդրվի ինքնին վերահաստատելու այդ հողին վրա։ Ես չեմ գրնար հավատալ, որ Թուրքը երբևիցե գրնապարի աչքով դիտել սահմանին մյուս կողմը գտնվող հայության ամենափոքրիկ մեկ փշրանք։ Շնորհակալություն պարոն Չոլակյան հետաքրքիր զրույցի համար, ես ձեզ մաղթում եմ անվտանգ շուտապույտ վերադարձ Քեսապայությանը, ձեզ մասնավորապես ստեղծագործական աշխատանք, բուրն աշխատանք հենց Քեսապում, ձեր գյուղում, հուսանք, որ ձեր գրադարանի գրքերը իրենց տեղում են եւ վերադառնալուց անպայման ծառերը կջրեք։ Պարոն Հակոբյան, երբ Քեսապեն փախուստ կուտայինք, ռասպասի տենքի ճանտին, բլուրանի ամպարդակը կա, պարցունքեմը վարգիշն էինք, արդեն ուշ երեգո էր, արաքիլներու մեծ երամմա դիմացս ելավ, շատ պարցեն տեպի հյուսիս կկախտեի։ Քիչ հետ երրորդ երամը, եւ ես այդ բահուն հիշեցի, որ այսօր Քեսապի մեջ այդ բահուն չիգան մանուկներ, որ վարը ցատկիրդելով երկեն իրենց հայրերեն սորված այդ մանկական խաղերքը, թե հեյ լեյլակ, հաջի լեյլակ, կնուլեդեք, բիզեդեք, ուդում կիպոր մահեդեք, այսիկն հեյ արաքիլ, ուխտավոր արաքիլ, կնալաթակյա, պեր մեզի զադիկ, դամ քեզի պուր մահադիկ։ Այդ արաքիլները մեր լերներուն վրա երբեք գաք չեն աստատեր, պարսեն գթրին և գուկան Հայաստան։ Եվ ես այդ բահուն երևակայեցի, թե այսօր այդ ժամուն Հայաստանի մեջ քանի ընտանիքներ կսպասեն իրենց զույգին, արաքիլ զույգին։ Եվ ցավով անդրադարձա, որ մեր բոլորին ինքնաշարժներուն քիթը դեպի հարավ կերտար։ Քեսապը մեր սիրելի մեկ հողաշերտն է, որում վրա մենք ապրեցանք տարերով։ Բայց Քեսապը հայրենիք չէ։ Քեսապը հայ ժողովուրդին Սյուրիո հայրենիքին դված մեկ նվերն է։ Մենք երախտաբարդ ենք այդ հողին, որում վրա մենք միլիոնավոր նահատակներ տված ենք։ Բայց մեր բոլորին հայացքը պետք է լա դեպի հյուսիս, դեպի մայր հայրենիք։ Եվ մայր հայրենիքը որքան զորավոր լա, այդքան լավ կլա քեսապցի։ Շնորհակալություն։ Այսքանը մենք զրուցում էինք ազգագրագետ, ուսուցիչ, բազմաթիվ գրքերի հեղինակ
Հակոբ Չոլակյանի հետ։ Հետևեք Civilnet-ին։